to guys as well as you will, and you won't be able to talk to females as well as she does. Sometimes too, even when you're talking to a husband and wife, if there are little kids around, your wife can have a very unique role. She can distract the children while you talk to the parents. Jesus sent the 70 out 2 by 2. And I think that was a deliberate decision he made. One can support the other. At one point, we were using a process of visiting people where there were 3 people in each team. One was the person who was sharing the gospel. The second one was the one who was in their mind praying to God for this encounter. The third person was in charge of kids and dogs. Okay, if I'm playing with the dog, go ahead and keep talking. I'm playing with the kids, go ahead and keep talking. And that third person's role was very important. Because if you like their kids and you like their dog, it's hard not to like you. And they allowed the person that was talking to be able to talk with the adults better. I think it's always important to remember that men are not more important than women, they just have a different role. So, when you look at the Gospel of Luke, the women are the heroes at first resurrection morning. They believed immediately. And it's the guys who go, no, I don't know. So women have a unique contribution. Worldwide, among evangelicals, 66% are women. Because women around the world tend to be more receptive to the gospel than men. That doesn't mean we can't reach men, we do reach men. But men die younger all around the world as well. So, yes, take your wife along if you can. Unless you're going to witness to a whole football team of guys, and then maybe she doesn't need to go. Maybe don't take her along then. Okay? You need to try to think about how people see the world as well, their worldview. Talk about this more later, but for instance, you'll have to tell me how Armenians think. You'll have to tell me because I don't know. A typical Western view of the world is this. There's the material world. There's the spiritual world. There's life in this world. And then there's heaven or hell where you go afterwards. So Western people think by 2 categories. Spiritual and material. Now, atheistic materialists think there's no spiritual world. But African people think differently.
Բայց աֆրիկացիները ուրիշ ձև են մտածում, պատմականին այդպես է եղել։ Here's the material world. Մտածում են կա նյութական աշխարհը, Here's the spiritual world of heaven and hell. հոգևոր աշխարհը, երկինք եւ դժոխք, And here's the third world. Եվ կա երրորդ աշխարհը, նա 1, 2, երրորդ աշխարհ։ This is the world of spirits and the dead. Դա հոգիների եւ մեռածների աշխարհն է։ Demons, angels, dead people. Դևերը, հրեշտակները եւ մեռած մարդիկ։ Now, we tend to think, or Westerners tend to think, here's the material world. After you're dead, you have no connection with the material world. Մենք արևմուտքում այսպես ենք մտածում, այսպեսին է աշխարհայացքը, որ ահա նյութական աշխարհը, հենց որ մեռար, դրանից հետո այլ նյութական աշխարհի հետ կապ չունես։ And we may say, yes, there are demons, there are angels. Գուցե մենք ասենք, այո, կան դևեր, կան հրեշտակներ։ But for the most part, they impact more the spiritual world than the material world. Բայց հիմնականում դրանք ավելի ազդում են հոգևոր աշխարհի վրա, քան նյութականի։ Here, in the African view, these people that have died have not gone on to heaven or hell yet. Աֆրիկական աշխարհայացքով մարդիկ, որ մեռնում են, իրենք դեռ ոչ երկինք, ոչ դժոխք են Their գնում։ spirits are still roaming the material world. Իրենց ոգիները դեռևս թափառում են այս նյութական աշխարհում։ So we have angels here, we have Ստացվում է demons here, and we կան have dead people. դևեր, հրեշտակներ եւ մեռածներ։ If you offend your dead ancestors, they can make your life terrible here in the material world. Եթե հանկարծ դու քո հոր կողմից ասենք նախնիների շոր մեկին նեղացրել ես, իրանք կգան ու այս քո նյութական աշխարհում կյանքի դժբախտություններ կբերեն։ And you better not make the evil spirits mad, or they will make your life bad in this material Լավ world. կրնի, որ այդ չար ոգիներին էլ չբարկացնես, որովհետև քո այս նյութական աշխարհում ապրելու ընթացքում վատ բաներ կբերեն քեզ։ You want to get the angels on your side so they'll protect you in this material world, or Եվ the լավ good կլինի spirits. Some would այդ say. բարի լավ հոգիներին կամ հրեշտակներին դեպի քո կողմը գրավես, որ իրենք այս նյութական աշխարհում ապրելիս քեզ օգնեն։ Okay, tell me about Armenians. Are you here or here? Հայերի մասին Two worlds պատմեք։ or three worlds? Այստեղ եք թե այնտեղ եք, երկու աշխարհ կա թե երեք։ Ստում մի քիչ այն կողմը երևի 70, ստեղ 30 ոնց է չլինի կարելի։ Մեկը մեռնում է, ասում են հոգին եկավ տեսա, այդքան գերեզմանները հոգի հանգիստ չգիտեմ, ստում են սարաքելականից ինձ բաներ եկել աստեղ մի քիչ էլի։ 30 մի քիչ շատ չես ասում։ Մերնում է թվել է դե հետո գալի աղոթում են հոգու Չէ, եթե No, it's kind of no, I would say we are there, but they say sometimes people, when people die, sometimes some people can say there's չէ, բայց ասում են հոգին 40 օր աստեղ։ Դա ծավալ չեն բանանում։ Հայրի մեծ մասը just Այ, in ահա, time։ ահա, 40 օր էս, yeah։ Չէ, մենք նրա մեջ ենք։ Because like some people can say when people die they say for 40 days their spirits are still here, but it doesn't mean much for Armenians. Ես չեմ կարծում որ մենք այնտեղ ենք։ Աֆրիկայի մենք արևմտյան Իսպանիայում ենք։ Whenever someone dies, they immediately the first week people see dreams about the person, Okay. Reactions from him. He came, like he wake them up, or they feel his presence. So there are elements of this over Yeah. here. Yes, there are elements, but it's not. The Apostolic Direct, Church, but the Apostolic Church may be limited to 40 days. You can have that experience after that. They connected to Jesus as being here. So, and I'm not trying to judge the Africans or Չեմ anything like փորձում that. դատեմ It's just աֆրիկացիներին you have to know who you're ասում dealing with. Ուղղակի իմանաս, When ում հետ people գործում preach the ես։ gospel in this setting, Երբ որ այսպիսի միջավայրում են մարդիկ you ավետարան have to քարոզում, talk to new believers about demons and angels and the dead. նորահավատների հետ դու պետքա դևերի, Because they have հրեշտակների, մեռածների այդ բոլոր թեմաներով խոսես, որտեղ իրենք հարցեր ունեն այդտեղ։ You can wait a while to talk about demons and angels. Իսկ այստեղ մենք կարող ենք And you դեռ may never have to սպասել talk about the dead. դևերի եւ Except- հրեշտակների մասին խոսելու համար, իսկ մեռածների մասին ընդհանրապես խոսք չկա այստեղ։ You- Կարիք էլ չկա խոսելու, դա մենք չունենք։ You have to understand who you're talking to. And Պետք է anybody, հասկանաս ում հետ ես խոսում։ the nature of the way people think. Մարդկանց մտածելակերպի բնույթը ինչպիսին է։ These are your mental structures.
Սրանք քո մտային կառույցներն են։ You have boundaries. Դու ինչ որ սահմաններ ունես։ And those boundaries tell you Եվ այդ սահմանները քեզ what is ասում true են ինչն է ճիշտ, and what is ճշմարիտ, right. եւ ինչն է what is true, What is true and what is good. ինչն է ճիշտ եւ ինչն է լավ։ Okay? So, and they also tell you what is not true. Նաև քեզ ասում են սրանք թե ինչը ճիշտ չէ եւ ինչը լավ չէ։ Okay? It's kind of like when you play volleyball. Նման է նրան, որ վոլեյբոլ ես If the խաղում։ ball lands on the court, Եթե գնդակը սահմանների It's մեջ է in. իջնում, ներսում է, but if it doesn't land on the court, it's out. եթե այդ սահմանից դուրս է, դուրս է։ And these structures in your thinking say, this is in, Եվ քո մտածելակերպի մեջ այս կառույցները քեզ ասում են, սա մեջն է, իմ մտածելակերպի մյուսը չէ։ okay, think about this. Կամ դուրս է, կամ If ներս է you're a մտածել։ materialist, Եթե ենթադրենք դու նյութա մատերիալիստ ես, նյութապաշտ ես։ you believe that the material world is all that exists, right? Դու հավատում ես, որ միայն նյութական աշխարհը գոյություն ունի։ And I tell you that Jesus was God come down in the flesh. Եվ ես քեզ ասում եմ, Հիսուսը Աստված էր, բայց մարմնացած In or եկավ։ Հիմա դա քո մտածելակերպի մեջ մտնում է, թե դուրս է։ It's out, immediately out. Միանգամից դուրս է, չէ։ I prayed and God healed me. Ես աղոթեցի, Աստված բժշկեց ինձ։ Մեջն է, It's թե already դուրս։ out. Դու արդեն դա Okay. դուրս մի բան է։ Even this, Նույնիսկ սա։ having a relationship with God can make life better on earth. Աստծո հետ հարաբերություններ ունենալը կարող է կյանքը լավացնել այս երկրի վրա։ He will define maybe Okay? what. You say, yeah, good life on earth is in. Այս երկրի վրա լավ կյանքը մեջն է սրա։ Supernatural being that blesses me is out. Բայց այդ գերբնական գոյությունը, այդ արարածը, որից օրհնի, դա արդեն դուրս է։ Some of you Armenian people, based on what you've told me, Ելնելով այն բանը ճիշտ դուք ինձ ասացիք, որոշ հայեր, we talk about good or bad. երբ որ խոսենք լավ ու վատի մասին, Apostolic Church, in, good. Առաքելական եկեղեցին այո, ներսն է, լավ է։ Pentecostals, Baptists, Charismatics, Պենտեկոստալ, բապտիստ, խարիզմատիկ դուրս է, they're bad. վատն են։ But everybody has these kind of things. Այդ բոլոր մարդիկ այսպիսի բաներ ունեն։ People that say that don't believe there are any moral absolutes. Everything's relative. Մարդիկ հիմա ասում են որևէ բարոյական բացարձակ բաների մի հավատացեք։ Կյանքում ամեն ինչ հարաբերական է։ And I say, you have sinned against God, Եվ ես իրեն ասում եմ, Աստծո դեմ մեղք ես գործել։ in or out? Հիմա դա ներսն է թե դուրսն է։ Out. Դուրսն է։ Because there's no Իր absolutes. համար բացարձակ արժեքներ So չկան։ you have to try to know. You want to know. Պիտի You want փորձես to try as you're հասկանալ։ talking with people to figure out Մարդկանց հետ խոսելիս պիտի փորձես what do they believe, ինչ հավատալիքներ ունեն։ what do they consider as in and out, Ինչն են իրենք համարում այդ իրենց սահմաններից Why? ներս դուրս եւ ինչու։ so you're wanting to understand what do they think, Ոսի դու պետք է ուզենաս հասկանալ ինչ են մտածում but also why do they think that? եւ նաեւ հասկանաս ինչու են այդպես մտածում։ And is this a deep conviction that they have, Եվ արդյոք սա ներքին խորը համոզմունք է, որ ունեն։ or is this just some kind of idea that they heard? Թե ուղղակի ինչ որ մտքեր գաղափարներ են լսել են։ Because when you start sharing the gospel, they will react based on how deep those convictions are. Որտեւ երբ որ սկսենք ավետարանը իրենց քարոզել, խոսել, իրենք կսկսեն արձագանքել, ելնելով ինչքանով խորն են իրենց համոզմունքները։ Բանը իրանք լսել են շոր մեկից։ Ոչ մենք խորը չի մտածում։ Այսինքն այս կատեգորիան Majority of them are Խորը just չի hearing մտածում։ from some people. They are not մեծամասնությունը խորը չի մտածում։ thinking deeply. They are not even thinking. Մանավանդ երիտասարդություն, հո՞ղ Եթե երիտասարդը մենք especially young people. 10 րոպե TikTok անհանգստություն Just repeating this. մտածել։ If someone is in TikTok for 10 minutes or more, how can they think deeply? Seconds. The other thing is, the Գալ բանել կա, people որ always have an authoritative source of information. մարդիկ միշտ ունենում են տեղեկության մի աղբյուր, որը ոնց որ ավելի հեղինակավոր է իրենց համար, ավելի խիստ։ For some people,
In the Soviet Union, it was Soviet radio, it was Soviet television. Սովետական ժամանակ, սովետական ռադիո եւ հեռուստատեսությունն էր դա, հեղինակավոր, սենց ուժեղ աղբյուր։ For young people, it may be TikTok or Twitter or Հիմա internet. երիտասարդների համար թերևս TikTok-ը, Twitter-ը, ինտերնետը։ There's some place that there's information presented and they automatically believe whatever is said there. Կան վայրեր, որտեղ հենց ինչ-որ տեղեկություն են ասում, մարդիկ ավտոմատ ձևով ինչ ասվել է հավատում են։ And so we have to figure out who are they trusting? Ու մենք պետք է դա գլխի Where are they getting the information? Մարդիկ ում են վստահում։ Are they Իրենց just տեղեկությունը repeating որտեղից են what they've heard or do they really believe this? իրենք պարզապես կրկնում են ինչ-որ լսել են, թե իրոք նաև հավատում են դրան։ Are they just repeating this because everybody in their group says that and they don't want to be odd? Իրենք կրկնում են իրենց խմբում ինչ-որ ասվել է, որպեսզի հանկարծ չտարբերվեն նրանցից, տարօրինակ վիճակում չհայտնվեն։ Maybe you've noticed Ուցե նկատել եք in the book of Acts գործքում, when Paul preached to Gentiles երբ որ Պողոսը and when he preached to հեթանոսներին, people in the synagogue, was his approach the same? երբ որ հեթանոսներին էր քարոզում ու երբ որ ժողովարանում էր խոսում, նույնն էին իր How was it different? քարոզները, ինչով էր տարբեր, How did it change? ոնց էր փոխվում։ Այդ ոնց որ հрьяաներին սուրբ գրքից էր փոխում համոզել։ We Jews referring scriptures, Right. Հрьяաներին ընդհանուր աստծո հայտնությունից էր Հեթանոսներ։ Այսինքն հակաները And then he was talking to Gentiles, he He was talking about the general revelation. Right. So he takes two differences, but he preaches the same gospel. Այսինքն ինքը նույն ավետարանն էր քարոզում, բայց երկու տարբեր մոտեցմամբ։ A few years ago, there was a conservative evangelical that wrote an article in America. Մի քանի տարի առաջ մի պահպանողական ավետարանական մի հոդված գրեց Ամերիկայում, And he said, trying to preach the gospel to Jews in America, to people that are like Jews in America. Most Americans are more like Gentiles in the first century. He said, we've always preached the gospel by using biblical verses and like we were talking to Jews. մենք միշտ ավետարանը քարոզել ենք, փորձելով սուրբ գրային խոսքեր օգտագործել, կարծես թե մենք հрьяաների հետ ենք խոսում։ Americans. Ամերիկացիների հետ, այո, իրենց երկրում, But Americans had changed so much they were like Jews in the first century. Հիմա մեր ամերիկացիները այնքան են փոխվել, որ իրանք ավելի շատ հեթանոսի նման են, քան թե առաջին դարի հрьяաների նման։ Okay, Armenians, Հայերը more like Jews, more like Gentiles. ավելի նման են հрьяաների, They're like Armenians, I know that. Դե իհարկե հայեր են, հայերի նման է, բայց ինչ է ձեզ մոտ։ No, I think that Armenians are very religious people. Ես գտնում եմ, որ հայերը շատ կրոնական ժողովուրդ է։ Չէ, կապ չունեն, բայց վախեն կրոնի բաներ։ Համեմատած ավիշների հետ էլի։ Կարող ասեմ Հիսուսը Աստված է կամ Բիբլիան Քրիստոսի մասին է, ասեն ես ինչ ես խոսում։ Let me ask you a different question about Armenians. Բայց ուրիշ հարց տամ հայերի մասին։ Here is just religion. They're religious. Կրոնավորությունը ընդհանրեք, կրոնական պահերը։ Here is biblical. Այս աստվածաշնչյան գիտելիքներն են։ And here is religious practice. Այս է կրոնական պրակտիկան։ Here, I say I'm religious, mystical things. I believe in the supernatural. Գերբնական, այդ միստիկ բաները, այդ բաներին հավատում են։ And I hear quite a bit about what the Bible actually says. Իսկ այստեղ աստվածաշնչյան գիտելիքը, ահագին գիտեմ աստվածաշնչն ինչ էր ասում։ Here's the religious practice. I frequently attend some kind of religion. Կրոնական պրակտիկան է ինքը։ Ես հաճախակի գնում եմ ինչ-որ I want you to rate կրոնական տեղ։ Ukrainian, Հիմա ուզում եմ Armenians. հայերին այստեղ տեղավորեք։ One is very weak in this area. In a city, 3 is not too bad. 5 is very strong. In other words, մեկը թույլ, երեքը մի ուժեղ։ okay, how would you relate the religiosity of Armenians? Այդ կրոնավորության So what was included in religiosity? Religiosity is I believe in the supernatural,
գենական բաներին հավատում What են։ supernatural interests me. Այդ գերբնական բաներից հետաքրքիր I է։ would say belief is important. So if these people goes to a fortune teller to Yes, know they the would still be future, religious. It Ահա, might be, ասա, իրոք է not, հարցնամ, this is not necessarily եթե Christian նայ, այս religion. կարևոր չի This is քրիստոնեական, եթե գնում they ա wanna be իրանավորի religious. մոտ, մտնում ա կրոնավորության մեջ, They ասում ա might այո, They might go եթե to գնում ա some այդ եմ kind of ասում, fortune չէ, yes, free, Maybe 4, 3, 4. Okay. Yeah. 3-ից 4, բա այդ եմ ասում, That's very, and that's, I would say that's a growing tendency all across Europe and in America. A ամբողջ spirituality Եվրոպայում that's եւ not Christian by Ամերիկայում nature. այդ հոգևոր բաներով հետաքրքրվելը մեր հասկացած հոգևոր է չի էլի, որ իրանք այդ դухովնի բաների մեջ են աճում է Եվրոպան Ամերիկան։ Հիմա What would you rate them? religious practice կրոնական պրակտիկա They որտեղ go to some kind of religious service. ինչ որ կրոնական բաների գնում են Yeah, it can be a Christian religious service, but they go to some kind of religious service. քրիստոնեական ծառայություն լինել կամ ուրիշ տեսակ ինչ որ կրոնական ծառայություններ լինեն ինչ կգնահատեք Bob says 5. Բայց իրանք I will ask in անգլիսը Armenian. Okay, So please, you please. guys also. Yeah. Սա խոսում են նրա մասին, որ Իրան կապ չունի, որ գերբնականի հավատում են, թե չէ, այնտեղ բան արեցինք, որ ժողովուրդը հավատում է գերբնականի։ այնքան հա Բայց ցիրուցան վիճակ է, բայց գերբնականի հավատում են։ Այստեղ Իրան պետք է այսինքն պրակտիկ եկեղեցին հաճախեն։ This is going Ոչ to միայն church Սուրբ Ծնունդին եւ not only on Christmas Right. generally if they go Let me give you a definition here. Հիմա սրա սահմանումը տա Just say this. If we're going to say they are 5, we're going to say a 5 attends some kind of religious service at least once a month. Առնվազն ամիսը մի անգամ մարդիկ ինչ որ կրոնական ծեսի արարողության ինչ որ մի բանի Not գնում են twice a year, but once a month. ոչ թե տարին 2 անգամ այլ ամիսը մի անգամ չէ այստեղ 4-ը Okay, what did you say? Հավատության գնում են, չէ։ You said 1. yes 3 Okay. դու ասում ես 3 Once a month they do that. What do you say? ամիսը 1 հա գնում են Он говорит 5. Братья даже. Почти все. I think I Большинство will change народа it. ходит раз в месяц. Все. Все ходят. знаете у нас сейчас когда вот раньше такого не было Okay. когда у нас Пасха или это Okay. смотрите ночью не знаю там у вас Да, есть когда они свечки берут Да-да-да. у себя да весь город свечка это что это уже I will change to 3-4 because Okay. at least they go and burn some candles. Okay. ժողովուրդ Okay. բաների Okay. տուղտուգիրանողների Now, մոտ հերթեր let me ask you. This is everybody. սա բոլորին ա վերաբերվում էլի What if we said people 50 plus? Same, 3-4 50-ից բարձրները էլի նույնն է թե or less? Atheistները շատ են ընդդեմ ժողովուրդ ջան. it's We need to consider that atheists are more in that age. Okay. Հաշվի առնենք, որ դե աթեիստների թիվը շատ է։ So religious practice may actually be higher in people 40 and under. Կարող է 40-ից փոքրերի մոտ է այդ կրոնական պրակտիկան ավելի շատ։ Ոչ շատ է։ Չէ, օրինակ իմ Or is there no difference? 40-ից օրինակ փոքր իմ մամայի տարիքի ինչ որ I մոտ think my it's mom good is- number. բայց Yeah, for everybody. Yeah, Okay. over 50 more atheistic Soviet. Still with strongholds are there. Okay. Strongholds are still there. Դեր Okay. կան այդ That's ամբողջները fascinating. աթեիստական։ It's That's fascinating to me because in Ukraine that's not the case. զարմանալի է ինձ համար դե Ուկրաինայում վիճակը այլ է։ After the fall, it became popular for the older people to be religious again. Հա, սովետի քանդվելուց հետո շատ բաներ, որ տարիքով մարդիկ էլի կրոնավոր այդ բաների մեջ ունեն, դու շատ հայտնի բան դառավ ոնց որ։ Այստեղ նորից։ շատ են։ Ամեն երկրորդ կինը ինքը մտածում է, որ պետքա ինչ որ մի կիրակյալ գնա մասնակցի պատարակի։ Այո, շատացել է։ The number is growing. You know, he says that Քիչ չեն։ every 1 out of 2 women
they think that they need to go to church on Sunday to light a candle and pray for their kids. Okay. And this number is growing. Okay. That's because of that religiosity. Այդ կրոնավորությունը էլի մենք ասկովի դրա մեջ բան ենք։ Մենք սա ուսը տարբեր։ So you're basically saying the level of religiosity and religious practice are pretty much even. Փաստորեն ստացվում է այդ հոգևորության եւ պրակտիկայի մակարդակը ոնց որ թե նույնն է։ Biblical knowledge. How much they know about what the Bible actually teaches? Zero. Intermediate? No, it's not zero. Maybe 0 point. Դպրոցում հայոց եկեղեցու պատմություն են անցել։ No, you know. Ու եթե հիմա շարունակ ու հաստատ է ծերունդը Look, now he says in our schools, like afterwards class, we are taking lessons of the history of Armenian Apostolic Church. If that's not biblical knowledge. But it means that this generation, as they grow up, there are yes, So see this children. It seems to me that children, teenagers, after going to kindergarten and other places, they know about Jesus' life. And I know that in some places they say the Lord's Prayer always. Okay. But not Let me be real clear when we talk about yes, this. you give a definition. Let me be really clear. Yeah, please. You need to distinguish religious knowledge from biblical knowledge. Կրոնական գիտելիք աստվածաշնչյան 0.1 Բայց եթե դու ասում ես 0, ուրեմն հավատացյալներն են 0-ի վրա, տեսա դուստա։ When we say 0, I'm sorry, it means believers also are 0. They are included in We're this. talking the average person, not believers in, we're excluding, well, we could include evangelicals. So if we include evangelicals, maybe 1, right? Եթե միջին Քանի հավատացյալներին ներառենք 1 կլինի, թե չէ։ Ոչ, շատ պետք է լինի։ It needs to be more. Ավետարանականները չգիտեն, խոսում են երրորդության մասին, բոլոր առաքելական գնացողները։ So what about, do we consider biblical knowledge? So see the Jehovah's Witnesses, their religious knowledge, biblical knowledge is 0. Yeah, but the religious knowledge, because we're talking about how well they know what's really written in the Bible. Այո, խոսում ենք այն մասին, թե Աստվածաշնչում գրված բաները որքանով լավ գիտեն մարդիկ։ You could have a teacher that does a school religion class Կարող եք այդ կրոնի դասեր ունենալ դպրոցում։ that talks about what's written in the Gospels, what's written in Acts, what's written in different places. տարբեր տեղերում Աստվածաշնչից։ Or you could have someone who only talks about the history of the apostolic church. Կամ էլ մեկը, որ միայն առաքելական եկեղեցու One gives biblical knowledge, one gives religious knowledge. Մեկը Աստվածաշնչյան գիտելիք է տալիս, մյուսը կրոնական։ Now, the study of the apostolic church could either be interesting or boring to the students. I don't know which. Sorry? The study of the history of the apostolic church could actually stimulate some people to read the Bible. Գիտես, եթե մարդիկ պատմություն առարկանց է, ուծե դա շատ մարդկանց դրդի, որ սկսեն Աստվածաշունչ կարդալ։ They have this book, the Bible, in the apostolic church. Աստվածաշունչը առաքելական գեցին ունի, կա գիրքը սկսեն կարդալ։ It all depends on how that class is taught. Եվ կախված դասը ոնց է։ And by the way, the number of people who are keeping this Lenten for 40 days before Easter, it's really growing. And Still doesn't mean changes, they understand. I know, but changes are happening. It's clear. I think definitely. I'm glad you're not agreeing with each other. Because I think what you're agreed on is religiosity and religious practice is growing in Armenia. That can either make witnessing harder or easier. Եվ դա կարող է ավետարան քարոզելը հեշտացնել թե դժվարացնել։ Because religiosity and religious practice without biblical knowledge creates Pharisees.
Որտեւ այդ կրոնավորությունն ու պրակտիկաները առանց գիտելիքի ստեղծում են փարիսեցիություն։ So Այդ էլ կամ there could be a lot more religious interest today. If there is, that's Այո, wonderful. եւ կարող է այսօր կրոնական այդ հետաքրքրությունը ավելի մեծացած լինել ու դա շատ լավ է։ And the religious practice growing could be really good. Եվ այդ կրոնական պրակտիկայի աճն էլ կարող է լավ լինել, Unless, as they're going to the apostolic church, they convince them that anybody who's not apostolic is evil. բացի այն բանից, որ այս մարդիկ եթե գնում են առաքելական, ունդեղ իրանց համոզում են, որ ով առաքելական This հավատացած can really չարի։ help you. And it's interesting to see It's that these կրոնական are growing հետաքրքրությունը together. Կարող է շատ օգնել։ It doesn't always happen. Այդ սրանք հավասար ձևով են գնում, բայց Sometimes you միշտ have a lot այդպես of լինում։ religiosity without very little, with little religious Երբեմն practice. լինում է, որ այդ կրոնական հետաքրքրությունը մեծ է, բայց պրակտիկան համարյա չկա։ This one, Իսկ այս if մեկը, it is growing, that's wonderful. եթե աճում է սա, դա շատ լավ է։ Ես ուղղակի չեմ ասում, այս biblical knowledge, դրա ոնց որ ինչն է համարվել, մենք ոնց ենք որոշում, որն է Աստվածաշնչը։ Ես ասում եմ հարցնեի, որ When we օրինակ say biblical knowledge, for instance, what is considered it for America? How would you rate Եթե them? նախասահմանությունը հարկասի։ Իրոք ասում Our Ամերիկա biblical ինչ knowledge կդնես։ is far lower than it's ever been in the history of America. Հիմա շատ ցածր է, but how much is in America? Իրոք է America, հարցնում եմ Ամերիկա։ well, it depends. Գիտելիք ինչքան է If you're Ամերիկա։ talking California and you're talking New York, Կալիֆոռնիա, Նյու Յորքը 0 to 1. 0-ից 1։ մի If հատ you're հարց talking in the middle of America, Ամերիկայի մեջտեղի հատվածը 3, maybe 4. 3-ից 4 and Ukraine? Ukraine, Իսկ Ուկրաինան ասում է։ this is horrible in Ukraine. Ուկրաինան էս ահավոր է։ People are religious and they practice, but Կրոնականությունը կա, պրակտիկան կա, they բայց probably have գիտելիք- never opened a Bible or had anybody teach them from the Bible. Երևի ոչ Աստվածաշունչ բացած կան շատերը, ոչ էլ որ մեկ են Я думаю, սովորացել։ что мы просто разные вещи имеем в виду. Հա, Я под Սա մենք տարբեր ենք բանը։ biblical knowledge, под это, да, другое имею. Ну, Ты имел в виду более религиозный контент. Да, например, кто такой Иисус, как он родился, где он жил, Yes. почему он умер. 30 лет назад вообще не зеро, было зеро, но сейчас многие хоть Ну что-то да, знают. если, например, мы говорим, не знаю, что Иисус там совершенный Бог и совершенный человек, не знаю, для кого умер Христос, ну такие вопросы, да, тогда получается мало, я согласен с ним. Но если эти базовые вещи, то это в основном, например, ну смотрел там, когда Интервью. да, когда интервью ведут, там в основном люди отвечали, не знаю, минимум 4 из закона 4. Ապա 4-4 ավետարանները որ գիտեն։ Ռուսերեն խոսում չես հասկանում։ 4-ին։ It's, Չէ, ասում եմ, որ there's a reason why I drew your attention to those three things. All three of these will impact. Այո, ինչի է խոսում սրա մասին, որտեղ այս երեք բանն էլ ազդում է մեր ավետարանչության վրա։ If there's a growing amount of religiosity, Եթե կրոնասիրության it can make people more open to talk about religious themes. դա կարող է բացել մարդկանց կրոնական թեմաներով բաներ խոսելու համար։ Unless this is in the form of fanatism. Եթե ֆանատիզմ չի էլի, So it can be a really good thing. կարող է դա լավ բան լինի, եթե This բացել happened, հետաքրքրված է։ In Ukraine and Belarus and Russia in the 90s. The interest in 90-ականներին religion went way up. սա տեղի է ունեցել, մեծ աճել է հետաքրքրությունը հոգևորության բաների Religious վրա։ practice can make people more open to come to our events. Եվ այդ կրոնական պրակտիկաներին մասնակցելը նույնպես մարդկանց կարող է ավելի բացել, որ մեր միջոցառումներին էլ կան։ Unless they're afraid to come to events not sponsored by the Apostolic Church. Եթե իհարկե չեն վախենում գալ այնպիսի միջոցառումների, որը առաքելական եկեղեցին չի հովանավորել։ This one is incredibly important when you start explaining the gospel to people. Եվ այս մեկը շատ կարևոր է, երբ որ սկսում ես ավետարանը բացատրել մարդկանց։ Do they understand the concept of sin? Արդյոք հասկանում են Do they մեղքի understand that God գաղափարը։ is not only great and majestic, but that He is moral, that He is holy? Արդյոք հասկանում են, որ Աստված միայն մեծ ու վեհափառ ինչ-որ կերպար չէ, այլ նաև ինքը բարոյական է, Do they սուրբ է։ understand that God punishes sin?
Հասկանում են, որ Աստված ինքը պատժում է։ Do they see Jesus as just a good teacher and moral example, or do they see him as actually God? Ինչպեսին են տեսնում, որ մի բարոյական լավ ուսուցիչ էր, թե իրոք Աստված։ Այդ դեպքում մարդիկ ավետարանի լոգիկա չեն հասկանում, այսինքն այդ իմ ասած basic բաները գիտեն, բայց այդ դրա ոնց որ դրանք միացված այդ բառական արդեն շատ In that case, I think that people know some elements of Bible, but they don't understand the logics, the big picture. But still, this is better than for my generation. You have to start where people are. Դու պետք է սկսես այնտեղից, որտեղ մարդիկ գտնվում են։ And out in California, and particularly the Hollywood, where all the movie stars are, Կալիֆոռնիայում են, Հոլիվուդում հատկապես, evangelical Christian actors were trying to talk to other actors about Jesus. Ավետարանական հավատքի դերասանները փորձում են ավետարանել մյուս դերասանները։ They were interested in the spiritual. Իրանք հետաքրքրված են հոգևոր բաների They may have մեջ։ gone to some spiritual retreats of some Ուզեն kind, ինչ-որ with a guru of some kind. միջոցառման գնացել են կամ ինչ-որ գուրու-մուրուի հետ։ But they found out they had no biblical knowledge. Բացահայտում են, որ աստվածաշնչյան գիտելիք չունեն։ Even elementary names from the Bible. Նույնիսկ աստվածաշնչի տարական անունները You know, չգիտեն։ when Adam and Eve lived in the Garden of Eden, Որ Ադամն ու Եվան ապրում էին Եդեմական who are they? պարտեզում։ Այդ ովքեր են։ You know, when Noah built the ark and God punished sin, Երբ որ Նոյը who's Noah? կառուցեց տապանը, Աստված պատժեց մեղքի համար, Basic- այդ Նոյնովա, այդ էլ չգիտեն։ Yeah, basic things like this. So they had to go way back, and they went, okay. Ու հասկանում են, որ Have պիտի you ever heard of the Ten երբից կա։ Commandments? Oh yeah, I've heard of the Ten Commandments. Հարցնում են, ասում, իսկ 10 Even պատվիրաններից non-Christians in լսել ես։ America, they know the Ten Commandments and the Lord's Prayer. They know. They know about it. They've heard of the Բայց Ten Ամերիկայում Commandments. լսել են 10 պատվիրանների So someone մասին։ would be like, well, I think I know. Could you? The favorite question he asked. Could you list some of the Ten Commandments? Ու հարց ես տալիս, իսկ կթվարկես այդ 10 պատվիրաններից։ Չեմ սպանել։ Ով կթվարկի մերոնք? Հա, Armenians will tell. Ես չեմ սպանել։ But they will say, Չեմ I սպանել։ haven't killed anyone. Եվ էլ ինչա, Գողություն Չեմ կարող սպանել։ չեմ արել։ չեմ սպանել ու գողություն չեմ արել երևի։ Ու վсё, ես These two. կամ կարող է մի շնացիր իմանալ, մի շնացիր, մի սպանել։ Maybe they know also, but այդ շնությունը չեն ասում չեմ արել։ Չէ, ոչ թե ասում եմ չեմ արել, այսինքն իրանք ոնց ասեմ։ I mean people Ընդհանրապես երկու բան գիտեմ, որ չեն սպանել ու գողություն they մեծ just know մասշտաբային that չեն they արել։ haven't killed anyone. Բայց They դա have աստվածաշնչյան չի։ still And so- anything. But it's not a biblical knowledge. It's Right. even It's even deeper than just the Musulman biblical is- revelation. It's general revelation. the And- ընդհանուր Yeah. But they had to take people back to. They took them Ու to the այս Ten մարդիկ Commandments այդ դերասաններ որ ասում են։ to say, Դե oh, մարդկանց է հերու գնային, even around the world, like you're saying, ինչպես դու people ասացիր, recognize these universal principles of right and wrong. աշխարհում մարդիկ այդ համընդհանուր սկզբունքները ճիշտ ու սխալի Try to list հասկանում these են։ 10, and then ask, okay, how many of these have you broken this week? Commandments։ Ու հարցնում ասում են, դե լավ, այդ 10 պատվիրաններից քանիսն ես այս շաբաթ Well, I խախտել։ haven't killed anybody this week. Ես ասում եմ, շաբաթ ոչ մեկի չեմ You know, սպանել։ and then you start walking through it, and they're like, Ասում ես այդ թեմայի oh. մեջ խոսել, why did they do that? They had no idea of what sin is. ինչի So you է had to go այդպես back խոսել, to the որտեղ այդ biblical. մարդիկ գաղափար չունեն, թե մեղքը ինչ է։ When you're reaching out to people, you have to start where they are. Որ եթե մարդկանց ուզում ես հասնել, պիտի This իրանց is great. This is good. գտնված տեղից սկսես։ Նա լավ է, լավ This է, may be your weakest point. բայց գուցե սա ամենաթույլ տեղը լինի։ It may not be as bad as what I Գուցե այսքան anticipated, վատ but չլինի, it could be the weakest point բայց to այս evangelism. սա ավետարանչության ժամանակ իհարկե ամենաթույլ կետը կլինի։ Ապեր են բիբլիկալ նորվեջ Հայաստանի սիսին ազդական տակտիկա ով համաձայն չի թող արձագանքի բայց բան հեթանոսական բան դասակարգում For my understanding, biblical knowledge in Armenia is on pagan level. Okay. Okay. They, as you said, they know Noah. Mm-hmm. They know person Jesus Mm-hmm. on the cross, Right. and but why on the cross they don't know. Right. So that, but you start with those pieces that they have, Այսինքն կա ինչքան գիտեն այդտեղից է սկսում։
But don't assume they know more than they do. Բայց մի ենթադրիր, որ իրանք ավելին So you գիտեն, have to start where they are, Պիտի but you have to սկսես make իրանք sure իմացած տեղից, that as you walk towards the gospel, that you're keeping things pretty simple. պիտի ամեն ինչ անես, որ ավետարանի մասին խոսելը, ավելի խորը գիտելիքին մոտենալ հարցում շատ պարզ խոսես, հասկանալի խոսես։ As you're trying to reach people, you also try to understand how they live. Եվ նա պիտի փորձես հասկանալ մարդկանց հասնելու համար Simple things. պարզ բաներ։ I notice every time I come to Armenia that you don't work on the same clock that I do. Ամեն անգամ գալիս եմ Հայաստան, տեսնում եմ, որ ժամանակի առումով նույն ժամին չէ։ Your day starts later and ends later than Օրը I'm ավելի used to. ուշ է սկսում, ավելի ուշ վերցանում, քան իմը, You know, մերը։ David and They Hike are not time have oriented. given you a Ukrainian calendar, a Ukrainian time structure for the classes. Ukrainian schedule. If we created a uniquely Armenian schedule for these classes, we would start about 11 and we'd end about 9 o'clock at night. Because your rhythm of life is different. You have to, you know, the rhythm of life in a city is different than the rhythm of life in a village. So you have to know when your people get up, when do they go to bed? What time do they go to work? What time do they get home from work? When are they more open to the gospel and less open to the gospel? I give you 3 times a year that, you know, typically Christmas, Easter, summertime. But you have to know your people. Even, you know, with you were telling me yesterday, there's a lot of different dialects across Armenia. Now, if that's true, there may be some unique things in different places in Armenia. Dialects are not just a way of speaking, they're a way of thinking. Where you have significant differences in language, you may have significant differences in local traditions. Տեսեք, մենք կարող ենք լեզվի զգալի տարբերություն ունենալ, բայց նաև տեղային մակարդակով դուք կարող եք այդ բարբառային տարբերություններ ունենալ։ In Yerevan, they may not celebrate as many religious days as some people in certain villages would want to celebrate. Գուցե Երևանում այդքան կրոնական տոներ չնշեն, ինչքան որոշ գյուղերում նշեն, կամ հակառակը, կամ շատ կամ քիչ։ You may have a really important holiday in that setting. And it could be connected with the harvest or something when, you know, in agriculture in the city, in the villages. You come to the city and you ask, oh, when is this holiday? And they look at you like, what? Are you crazy? We don't do that. You know, we don't pick grapes and we don't make wine and we so why would we celebrate that? So you have to understand your people. You also, and by the way, I missed the break, but we're going to let you out early, okay? In 3 more minutes, I'm going to end for lunch. Okay. You have to understand something about the religious context. Okay. I gave you 3 elements. Religiosity, biblical knowledge, and religious practice. You also need to know what is the dominant religious group. Well, pretty much all across, you know, Yerevan, all across Armenia. Yesterday, my wife was looking for a place for us to go on maybe vacation for 2 or 3 days next week. My wife was looking for a place for us in Poland to go next week. Poland is theoretically a Catholic country. But she found a city that's a tourist center that is a Lutheran city. So
Okay, in Armenia. Հայաստանում Are there villages that are Muslim villages? կան գյուղեր, որ մուսուլմանական են։ Մուսուլմանական չէ, No. եզիդիներ։ Եզիդի կաթոլիկեր ունեն, չէ՞ մենք։ Կա։ Գյումրիում բանում կաթոլիկներ կան, գյուղերում։ Malakans. And also we have these groups of called Malakans. Okay. Okay, so in different places, different religious groups. Տարբեր տեղերում, տեղանքներում, տարբեր կրոնական խմբեր։ You kind of need to know the Պետք կլինի որ history of how various groups have treated each other. Նաև պատմությունը, այդ կրոնական խմբերը իրար ինչպես են վերաբերվում։ You know, okay, maybe in this place, the Apostolic Church very much persecutes or opposes evangelicals. Գուցե ինչ-որ մի վայրում առաքելական եկեղեցին շատ ուժեղ հալածում է ավետարանական հավատացյալներին։ Maybe in another region, the Orthodox priest has just decided to ignore evangelicals. and Մի ուրիշ not do anything. շրջանում, մի ուրիշ տեղ գուցե առաքելական քահանան որոշել է պարզապես արհամարի So you have to think through some of those things as you're trying to reach people. Եթե ուզում ես մարդկանց հասնես, կարիք կլինի այս տեսակի բաների մասին մտածել եւ տեղյակ լինել։ So the big thing is 2 words. You have to understand as much as you can. Այն է, որ առաջինը որքան հնարավոր, ինչքան կարող ես հասկանալ, But you don't accept everything you understand. բայց այդ ամեն ինչը որ հասկացար, այդ ամեն ինչը չես ընդունում։ You try to understand the different age groups and different people that are in your city. Փորձում ես հասկանալ տարիքային խմբերը, քո քաղաքում եղած, What are their tendencies? նաև միտումները ինչպիսին Like են։ you've told me, there's a lot of the senior adults, the pensioneri that are atheists still yet. Թոշակառուների մեջ աթեիստների Okay, թիվնել you have to են։ know that. Պետք է այդ բաները իմանալ։ But you can't just say, okay, they're atheists. They can just go to, they can die and they'll be Չես in կարող hell. ասել, դե That's it. աթեիստ են, իրենք էլ մեռնելու են ու վերջ չզբաղվես։ Or you say, is there an older brother in our church or older sister that could talk with them and that went through the same experiences, but Կամ is it գուցե դու ասես մեր եկեղեցում կա տարիքով մեկը, որ ինքն էլ այդ ճանապարհը անցել, հիմա Աստծո հետ է, ինքը կարող է նրանց հետ խոսել, ու այդպես անես։ You just have to understand who you're dealing with. Ուղղակի պետք է հասկանաս ում հետ գործ ունես։ To minister well, you have to understand the Bible. Որպեսզի լավ ծառայես, պիտի հասկանաս You have Աստվածաշունչը, to understand yourself, պիտի ինքդ քեզ լավ and you have to հասկանաս understand people. եւ լավ հասկանաս մարդկանց։ And I understand that you're people who like to eat. And the food is here, so we should Իսկ stop. դուք սիրում եք ուտել, եւ ուտելիքն էլ տեղ է հասել։ Okay. Somebody, do we want to go ahead and pray for lunch, or